հրատապ տեղեկատվություն Միացեք Միրալիքին առաջիներտին, որպիսի առաջինը հենց դուք իմանաք ամենակարևոր տեղեկատվությունների մասին և այս տեսանյութի տակ սեղմեք հավանել կոճակը, որպիսի այն տարածվի։ Եվ այսպես Հայաստանի Հանրապետության վարչապետը շրջում էր տարբեր գյուղերով և Հայաստան ժողովրդի մեծամասնության կարծիքն ենք ուզում հայտնել իր ղեկավարման մասին և իր մասին, եթե Հայաստանի ժողովրդը ցանկություն ունենա, սա շատ արագ կհասնի Նիկոլ Փաշինյանին և շատերի խնդիրը կամ շատերի թուզող հարցերը կստանան իրենց պատասխանները։ Եվ այսպես, իհարկե Հայաստանի ժողովրդի մեծամասնությունը, նախ սկսենք նրանից, որ այսօրվա անդիմությանը չի սիրում ընդհակառակը ատումը, ուզում է Բագրատ բերեն, ուզում է Հռոմի պապ բերեն, մեկը դա այդպես է, ով միացավ նախկիններին, նա դառնալու է ատելի, բայց սա չի նշանակում, որ իշխանության վարկանիշը ցնցող բարձր է, դա եւս այդպես չէ, այսինքն կա Հայաստանում մի մեծ զանգված ժողովրդի մեծամասնությունը, որը ընդդիմությանը ատում է, բայց նաև գող չէ իշխանության աշխատանքից։ Հիմա մեզ պետք է որպես ինչ արվի, իշխանությունը իր աշխատանքը դարձնի ավելի գողունակելի։ Ինչպես դա կարելի է անել, ինչից են մարդիկ դժգոհ, սա կարելի է հասկանալ, մարդիկ դժգոհ են երկրում տիրող անարդար մթնոլորտից, որ սա չդատվեց, նա չդատվեց, խոստումներ էր տրված, որ ոչ մի մուկ, ոչ մի ձուկ չի պլստալու, բայց պլստացին։ Սրան, սիրելի ժողովուրդ, ուզում ենք միանգամից տեղեկացնել, որ այս պայդրությամբ, գոնե հենց այս պայդրությամբ, երբ որ դուք սա լսում եք, տրված է ընթացք, այսինքն Սերժի Միշիկը արդեն քրեական գործով է անցնում, իհարկե այն ժամանակ էլ էր անցնում, բայց հիմա ավելի ծանրացված $350 միլիոն թալան, որը պետք է անպայման վերադարձվի պետությանը։ Իհարկե սրանից առաջ տեղի ունեցավ ավելի անհասկանալի դեպքեր, Վովա Գասպարյան ազատվեց պատասխանատվությունից, բայց ճանաչվեց մեղավոր, Վովայի թալանը չվերադարձվեց պետությանը, Սերժ Սարգսյանը արդարացվեց, Սերժը որ ոնց կարար այդպիսի բան լիներ, և հետո արդեն Վովայի տեղակալ Երանոսյանը ևս պատասխանատվության չենթարկվեց։ Սա ժողովրդի շրջանակներում մեծ դժգոհության ալիք բարձրացրեց, իհարկե սա վերջին հարվածն է ժողովրդի նյարդերին, որտեղ միջև էլ այնպես չէր, որ բոլորը պատասխանատվության ենթարկվեցին, բռնել բաց թողնելու գործընթացը ժողովրդին հիասթափեցրեց, հիմա իհարկե սաշիկնելը կանչվել իր ամբողջ ընտանիքով դեպի հակակոռուպցիոն կոմիտե և ահռելի քանակությամբ գույք կա Սաշիկից վերցնելու, և այդ ամենը կարևորը, որ ընթացքի մեջ ու տեղի կունենա։ Նիկոլ Փաշինյան, դու շատ լավ գիտես, որ Հայաստանում կա ահռելի մեծ զանգված մարդկանց, Հայաստանի ժողովրդի հպարտ քաղաքացիների, որոնք գոհ չեն իշխանության աշխատանքից, բայց նաև ատում են ընդդիմությանը։ Սա քո համար լավագույն շանսն է վերականգնել վստահությունը ժողովրդի շրջանակներում, մենք տեսնում ենք, որ կոնկրետ հենց դու ամեն ինչ անում ես, դրա համար քո թիմից մի քանի օկի, օրինակ Ալեն Սիմոնյանը ևս զբաղված այդ ամենիչը վերականգնելով ժողովրդի վստահությունը, բայց մարդիկ կան, որ դա չեն կարողանում անել կամ չեն ուզում անել, թիմը միասնական չի աշխատում միանշանակ, և հետո քաղաքապետարանի գործնեությունից են մարդիկ շատ դժգոհ, որտեղ որ ահռելի կոռուպցիա է տիրում, և Տիգրան Ավինյանը կարծես թե այդ ամենի հետևից չի ուզում գնա։ Հակակոռուպցիոն կոմիտեն պետք է զբաղվի բոլոր այն գործնեությամբ, ինչ արել է քաղաքապետարանը վերջերս, այսինքն բաներ կա, որոնք օրինակ արժե 100,000 դրամ, քաղաքապետարանը դրա համար վճարում է 500,000 դրամ, այսինքն անհասկանալի պետական միջոցների վատնում է կիրառում քաղաքապետարանը, որի պատասխանատուները պետք է քրեական պատասխանատվության ենթարկվեն։ Իհարկե բոլոր դեպքերի մասին դու շատ լավ տեղյակ ես, այսինքն ինչ է պետք անել ժողովրդի վստահությունը վերականգնելու համար։ Դու անում ես ամեն ինչ, բայց կողքից քեզ խանգարողներ կան, շատ մեծ խանգարողներ, որոնք թիմի կարկառու ներկայացուցիչներ են, բայց այդպես չի կարելի։ Եթե եկել ենք արդարություն ապահովելու, ժողովրդի կյանքը դեպի լավը փոխելու, ապա դրանից բացի որևէ այլ հակաօրինական գործողություն պետք է ենթարկվի պատժի և ստանա արժանի պատասխան, դա այդպես է, իհարկե այդպես է։ Եվ հետո մարդիկ նաև հայ-ադրբեջանական այս իրավիճակում, այս կոնֆլիկտում մենք հասկացանք հետևյալը, ինչ ճիշտն էլ ասում ենք, այնպես չի, որ սրան նրա շահերն ենք փորձում պաշտպանել, Հայաստանի ժողովուրդը հայ-ադրբեջանական կոնֆլիկտում ամենայն դեպս ընդդիմությանը չի տեսնում որպես այդ խնդրի լուծում, այսինքն եթե գա Բագրատը դառնա իշխանություն և իր հետնորդները, այսինքն նախկին իշխանության ռեժիմը վերարտադրվի, նրանց հետ
Ղարաբաղյան հարց, հայաստանյան հարց, չգիտեմ, նման հարցեր չեն կարողանում ժողովուրդը կապել, այսինքն նրանց ընդհանրապես չեն վստահում։ Ղարաբաղի հարցը իհարկե արդեն, չգիտես, երբ կբացվի, միգուցե առաջիկա 100 տարվա ընթացքում չբացվի եւ մենք 100 տարվա ընթացքում կենտրոնանանք փոքր Հայաստանը, մեծ Հայաստան, մեծ տնտեսապես մեծ Հայաստան սարքելու վրա, իսկ ոչ թե տարածքը մեծացնես, այլ տնտեսությունը թզորացնես, եւ այս ամեն ինչի շուրջ իրանք քեզ են տեսնում, կամ գոնե եթե նրանց չեն վստահում, քեզ մի քիչ վստահում են որպես Հայաստանը տնտեսապես եւ նաեւ անվտանգային հզոր պետություն սարքելու համար։ Իհարկե հզորը մի քիչ չափազանցրած բառ է, որովհետև Ադրբեջանն ու Թուրքիան են մեր հարևանները, այդքան էլ մենք չենք կարող նրանց գերազանցել, բայց մենք մեր չափով կարող ենք որպես 3 միլիոն բնակչություն ունեցող պետություն, որը հիմնված է 29000 քառակուսի կիլոմետր տարածքի վրա, կկարողանա այդ բնակչությամբ, այդ տարածքով ներկայանալ որպես փոքր հզոր պետություն։ Կկարողանա, այո, կկարողանա։ Նախկինները սա կարող են, բնականաբար ոչ, այսինքն մարդիկ եթե ուզենային սա անեին, կանեին։ Ղարաբաղը թալանեցին, հանքերը լափեցին, զենք զինամթերքը անորակ գնեցին, այսինքն վնասեցին պետությանը, բանակին եւ ամբողջ ժողովրդին։ Սերժի Փեսեն, որ այդքան փող չլափեր, շատ հնարավոր է նաեւ ունենալ հզոր զենքեր ավելի շուտ եւ դրանով պայքարել ադրբեջանական տերորի դեմ։ Սերժ Սարգսյան, սա ճիշտ է թե ոչ։ Եվ ինքը, եթե անկեղծ մարդ է Սերժը, պետք է այս ամեն ինչը լսի ու հասկանա, որ այս մարդիկ մեր այսքան արածից հետո, որ մեզ թողել են այս երկրում ապրենք, ուրեմն մենք պետք է ձեններս կտրենք ու ապրենք, որտև թողել են, որ ապրենք, առավել ևս ոչ էլ նստեցիր։ Փեսը թալանեց, շրջապատը թալանեցին, դու հանգիստ գլուխը դնում ես բարձին քնում, ֆինանսական ու չգիտեմ ինչ աջակցություն ես տրամադրում տարբեր ընդդիմադիրների, միտինգներ կազմակերպելու համար, որ ինչ անես, որ գաս իշխանության, ինչը տապակաս։ Եթե դու մտածում ես, դու ուժեղ դիվանագետ ես, դու ուժեղ դիվանագետ չես, դու որևէ մեկի հետ լավ հարաբերություններ չունես, այնպես չի, որ Պուտինը քեզ հարգում էր, սիրում էր եւ գնահատում, այդպես երբեք չի եղել, եւ այնպես էլ չի, որ Ալիևն էր քեզանից զվախելու, այսինքն դու Հայաստանին որևէ ձևով պիտանի չես եղել, միայն բացասական դեպքեր, գնդակահարություններ, չգիտեմ ինչեր, Հայաստան ժողովրդը հազիվ է պրծել ձեզանից, եւ դա այլևս անշրջելի է, 18 թվականին դրվեց Հայաստանը թալանողների շիրմաքարը քաղաքական առումով, եւ դա անշրջելի իրադարձություն է։ Եթե դա այսինքն շրջվի եւ վերադառնա Հայաստանը նախկին բարքերի, Հայաստանը որպես պետություն գոյություն չի ունենալու։ Այսինքն ի՞նչ եք անելու, դուք փողը վերցնելու եք, լափեք, օտար երկրներում տներ գնեք, զենք չառնեք այս պետության վրա, ասեք փոքր հողա, այս էլ սրա նրա վրա ծախենք, սաղ ցեղով կապրենք, ու ձեր մի քանի հազար հոգով, այդ ամենաքիփ անձնակազմով ամենքդ կդառնաք միլիարդ հատերեր ու կլքեք Հայաստանը։ Ձեր ամբողջ իշխանավարման տարիների մեր տեսած փորձը հենց սրան էլ ամբողջությամբ պատկերում է։